Ռեկտորի ընտրությունը հոգաբարձուների խորհրդի օրակարգի երկրորդ հարցն է։ Մինչև հարցին անդրադառնալը խորհրդի անդամները մոտ 1 ժամ քննարկեցին եւ կարծիքներ հայտնեցին օրակարգը ընդգրկված առաջին հարցի։ Երեք ուսանողների լիազորությունները հոգաբարձուների խորհրդում դադարեցնելու վերաբերյալ։ Խորհրդի անդամ մի քանի դասախոսների կարծիքով նրանք ավարտել են մագիստրատուրան եւ այլևս իրավունք չունեն լինել խորհրդի կազմում։ Ստացել են դիպլոմներ, եղել է ազատման մասին հրամանը։ Նրանք երկրորդ մասնագիտությունն են ուզում ստանալ, ինչպես արդեն ասվեց, բայց դեռ նրանք հրամանագրված չեն որպես ուսանող։ Խնդրում եմ դրա վրա ուշադրություն դարձնել։ Հոգաբարձուների խորհրդի նախագահը նշեց, որ հարցը իրավական առումով կարգավորված է եւ երեք ուսանողների լիազորությունը խորհրդում դադարեցնելու անհրաժեշտություն չկա։ Ուսանողների կարծիքով դա ոչ թե օրենքի պահանջ է, այլ հերթական անգամ իրենց ձայնը լրացնելու փորձ է արվում։ Լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ մի քանի դասախոսի հայտարարությունը արժանացավ ուսանողների բուրըն արձագանքին։ Նրանք ավարտել են մագիստրատուրան, նրանք արդեն իսկ պայմանագիր են կնքել ՈՒԻ ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար պարոն Թոքմաջանի հետ։ Եվ արդեն իսկ նրանք իրենց մասնագիտություններով ընդունվել են ընտրությունը, անցել են ընդունվել են կիսամյակային վճարը վճարել են, այդքանից հետո պնդել, որ նրանք ուսանող չեն, նրանք չեն հրամանագրվել։ Ես դա կապում եմ, գիտեք ինչի հետ, կապում եմ այն ողջ գործընթացի հետ, որը տեղի ունեցավ ոչ միայն այդ երեք ուսանողների նկատմամբ, այլ այն ողջ գործընթացի հետ կապված, որը տեղի ունեցավ մեր ողջ ուսանողական համակազմի նկատմամբ, այսինքն ողջ մեր 8 հոգու նկատմամբ։ Ցանկացած տեսակի առիթը բաց չէր թողնվում, մեր վրա ճնշումներ գործադրվելու, տարբեր ձևերով մեր վրա մարդկանց, ծանոթների, բարեկամների միջոցով մեր վրա ճնշում գործադրելու, իրենց կամքը թելադրելու։ Պրոֆեսոր Ֆելիքս Փարիկյանին հետաքրքրում էր օրակարգից դուրս մեկ այլ հարց. Ինչու է կրթության եւ գիտության նախարարը նստել նախագահությունում։ Ըստ նրա դա օրակարգ չընդգրկված, բայց օրակարգը խախտող հարց է։ Սա կուսակցական ժողով չի վերջի։ Սա հասկանում եք, սա հոգաբարձուների խորհրդի նիստ է։ Ո՞նց կարելի է անդամը գան նստի նախագահություն։ Մենք ունենք նախագահ, մենք նրան վստահում ենք, դու կատարում ես պատվերը։ Հատ ի՞նչ կապ ունի, ստեղ գիտեք ի՞նչ ղեկավարներ կան։ Ինչու՞ դրանք ստեղ չեն ինչ հիմնադրի, մենք ունենք հսկայական, մեր այս անդամների մեջ կան ամենապատվավոր մարդիկ, որոնք կարող են այստեղ նստել, ինչու՞ նստած չեն։ Ես գիտում եմ, որ նախարարը այստեղ նստել է միայն մեզ վրա ճնշում գործելու համար։ Եվ նա անընդհատ ձեր վրա էլ է ճնշում։ Դուք չզգացիք դա, նա ձեզ խորհուրդ է տալի։ Ինչի պետք է այդպես լինի։ Ես հաստատ ճնշվողը չեմ, բայց համենայն դեպս դա չի կարելի մարդկանց վրա ճնշում գործել։ Ես խնդրում եմ պարոն նախարարին ավելորդ լարվածություն չմսնելու համար, օգտվելով իմ տարիքից, օգտվելով այն բանից, որ ես ուսումնական հաստատությունում դասախոսում եմ ավելի շատ ժամանակահատվածում, քան ձեր տարիքն է, խնդրում եմ հանգիստ կերպով, ուղղակի լարվածություն չստեղծելու համար, դա ոչ մի հատ իմիջի եւ այլնի իջեցում չէ։ Մենք համաձայն ենք, որ դուք նախարար եք, մենք ձեզ հարգում ենք, ձեր խոսքը լրիվ ուրիշ նշանակություն ունի, բայց խնդրում եմ մի հատ բանը հարգեք։ Դա գնաց չի լինի, ի՞նչ խանգարի ձեզ, որ ընդեղ նստեք, ընդեղ ինձ ղեկավարեք։ Թեր եւ դեմ կարծիքներ հնչելուց, երկու թեկնածուների մասին քննադատական ելույթներ ու գովեստի խոսքեր հնչեցնելուց հետո հոգաբարձուների խորհրդի անդամները անցան օրակարգի երկրորդ հարցին՝ ռեկտորի ընտրությանը։ Ծրագիրը ներկայացնելու համար թեկնածուներին 15 րոպե տրամադրվեց, որից հետո սկսվեց քվյարկությունը։ Քվյարկելու իրավունք ունեն 32 անդամ, որոնցից 25%-ը հոգաբարձուների խորհուրդն է, 25%-ը ուսանողները, մյուս 50%-ը կիսում են կառավարության եւ կրթության ու գիտության նախարարության անդամները։ 20 րոպե տևված քվյարկությունից հետո հրապարակվեց ընտրության արդյունքը։ 19 ձայն ստացել է Ոստանիկ Մարուխյանը, 12 ձայն համալսարանի ռեկտորի պաշտոնակատար Հովանես Թոքմաջյանը։ Քվյաթերթիկներից մեկը անվավեր է ճանաչվել։ Այսպես 7 ձայնի առավելությամբ համալսարանի ռեկտոր ընտրվեց Ոստանիկ Մարուխյանը։ Հովանես Թոքմաջյանը առաջինը շնորհավորեց նորընտիր ռեկտորին։ Ցանկանում եմ, որ դուք գործերուկում կարողանաք իրականացնել ձեր առաքելությունը։ Ես արել եմ այնքան, ինչքան կարողացել եմ։ Աստվածածուք, որ կարողանաք անել ավելի, շնորհակալություն։ Նորընտիր ռեկտորի շնորհակալությունը իրեն առաջինը շնորհավորողին նույնպես չուշացավ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Թոքմաջյան, որ իսկապես մեր հեռահար զրույցների ժամանակ մամուլում արտահայտված մենք անվերելի այսպես լուր պահպանեցինք կանոնները,
մրցակցային գործընթացին եւ շնորհակալ եմ, որ դուք առաջինը ինչ շնորհավորեցիք։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։